Հայաստանի Հանրապետությունը հանձնարարում է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջակայքում ձեռքբերված բոլոր պայմանավորվածությունների կատարմանը, և Անկարայից էլ նույնն է ակնկալում։ Այս մասին Սպուտնիկ Արմենիայի գրավոր հարցմանի պատասխան հայտնել են արտաքին գործերի նախարարությունից։ ՀՀ ԱԳՆ-ից պարզաբանել են, որ Երևանն Անկարայից նույն հանձնարարությունն ու պատրաստակամությունն է ակնկալում, այդ թվում նաև երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական ազդագրեր ունեցող անձանց համար հայ-թուրքական ցամաքային սահմանի բացման հարցում։ Ինչ վերաբերվում է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հարցով հատուկ ներկայացուցիչների հանդիպմանը, ապա ԱԳՆ-ում նշել են, որ հստակ պայմանավորվածության առկայության պարագայում հանրությունը կիրազեկվի պատշաճ ժամկետում։